Երկու բառ կուզեմ խոսեմ գյումրեցոնց հետ։ Անջատվում ա, չեն թողում խոսամ։ Ու ընդհանրապես մեր հայերի հետ։ Գյումրվա քաղաքապետ Վարդան Ղուկասյանի հետ, Ռուբեն Մխիթարյանի հետ, ընդհանրապես բոլոր նամուս թասիբով հայերի հետ, ովքեր ունեն նամուս։ Նախ Վարդան Ղուկասյան, Գյումրվա քաղաքապետ։ Մի քանի անգամ Facebook-ում տեսել եմ քո խոսելա ոճը, խոսելա ձևը, հա։ Ասում եմ, լավ, էս մարդը հայի նամուսի կերպարն ա խոսքի։ Ճիշտ մտքեր ես ասում, չենք թողելու դառնա Էրմենիստան։ Հենց հիմի Գյումրվա 7 վերք եկեղեցու տարածքում Նիկոլ Փաշինյանի իրավապահ համակարգը մտած խուզարկություններ է անում Միքայել Աջապահյանի նստավայրում և եկեղեցու մեջ։ Միքայել Աջապահյանը գտնվում է Էջմիածնում, եկեղեցական ժողովի ա գնացել։ Հիմի կուզեմ հարց տամ, երբ որ Լենինականի ընտրություններ էր Գյումրվա, ես իմ, չգիտեմ, կոպիտ ասեմ, քամակս ճղելով հայերին համոզում էի Նիկոլին ձեն չտալ, ՔՊ-ին ձեն չտալ։ Չեմ ասում, ես ինչ-որ մեծ գործ եմ արել, չէ։ Ես արել եմ այն, ինչ ճիշտ եմ համարել։ Բայց հիմի ուզում եմ հասկանամ, Գյումրում թասիբով տղեկն ուր են։ Փաստացի թուրքի կամակատար Նիկոլի իրավական համակարգը մտել է եկեղեցի, եկեղեցի, կրկնում եմ, յոթը վանք, խուզարկություն ա անում, հային վայել նամուսն ուր ա։ Դուք չեք կրնա գիտակցեք, հասկանաք, հա։ Ախպեր, какая разница, թուրքն ա մտել խուզարկության, թե Նիկոլի ենիչերները։ Չեք կրնա այդքանը գիտակցեք։ Երբ պիտի գիտակցեք, ցավներդ տանիմ, երբ որ թուրքը մտնե ձեր տուն, երբ որ դու ուզենաս խոսքի օրինակ Հայաստանում ապրող թուրքին ասես, ապեր խելոք մնա, էս իմ երկիրն ա, թուրքը քեզ ասե կոպիտ բառեր ու ասես սիկտիր էլի, այդ վաղ պիտի հասկանաս, չէ, չէ։ Բան չեք մենակ ստատուսներով, խոսքերով տեր կայնում հայի արժանապատվությանը։ Բա ուր մնաց գործը։ Սեյրան Մուշեղիչն էլ գրառում ա արել, կոչ արել համախմբվելու Հայաստան դաշինքի Սեյրան Մուշեղիչը։ Մարդ պիտի խոսալու մեջ էլ բախտ ունենա։ Սեյրան Մուշեղիչը Հայաստան դաշինքի այդ գլավնին, շեֆը Հայաստան դաշինքի էր, այդ պարլամենտում նստած, կոչ արել համախմբվելու։ Սեյրան Մուշեղիչ, դու չես հոգնի այդ կապիկություններից։ Կոչ արիր, գնացիր կպար քո գործերին, հա։ Ասում ա կոչն անեմ Facebook-ով, հետո իթամ։ Արա մեռանք խնդրելով ձեզ, բոլորիդ։ Ձայները, դուռները չի գալի պատիվ ունեմի առաջարկած թեկնածու։ Դուք առաջադրեք թեկնածու։ Այդ մամա քունած իմպիչմենտի համար։ Հերիք չի արա հայի նամուսի հետ խաղաք։ Այ խաղպի բալեք։ Ստատուսներով կոչ են անում։ Եկեղեցի են խուզարկում, հասկնում ես, Սեյրան Մուշեղիչ, թե չես հասկնում։ Այդ տուգադուն գլուխը չի մտնում։ Հե՞։ Այդ չոլից շատ լավ։ Հասնում եմ չվիրավորեմ, չի լինում։ Դու հասկնում ես աբսուրդի ժանրը, вообще դուք հասկնում եք, թուրքն ա մտել ժամանակին եկեղեցիներ խուզարկե։ Հիմի անում ա թուրք Նիկոլը։ Դուք Facebook-ում գրում եք սթափության կոչեր, համախմբվել, միախմբվել։ Չեք ուզում արա անվստահություն հայտնեք մի բոզի տղու, ով պղծում ա ամենասուրբը եկեղեցին։ Չեք ուզում, բա ինչ խեռս եք ուզում։ Հայի նամուսի հետ խաղցող բոզի բան եք, բա ինչ խեռս եք ուզում։ Հե՞։ Այդ 2 կոպեկը թանկ ա, որ ստանում եք։ Պոռնիկներ, պլան կա Հայաստանը հանձնեք, հետո բերեք ձեր թեկնածու ինչը պստեք։ Խեռս կերել եք, թե կդնեք։ Ձեր թեկնածուն էլ հետը։ Արա, եկեղեցի են խուզարկում, նամուս թասիբով գյումրեցիք ուր են։ Какая нахуй разница, թուրք ոստիկանա, թե Նիկոլի ոստիկանն է։ Եկեղեցի մտե խուզարկում է։ Եկեղեցի, մեր հավատի կենտրոն։ Էդան հայ նամուս թասիբ։ Եթե այդքան է մեր ազգի նամուս թասիբը, ամոթ թե սուտ եմ ասում։ Կգա մի պահ ես կհրաժարվեմ հայ կոչվելուց։ Մնացածը դուք որոշեք։ Շարունակեք ստատուսներով համախմբվելու կոչեր անել։ Կապիկ պոռնիկի բալեք։ Դե գնացեք վայելեք, քունեմ ձեր սաղու սատկածը։